Քույրաշքն ամենօրուգ երցների շարք 15 հոկտեմբերի 2022 թվական աստված երբեք չի հոգնում քեզնից սիրելի բարեկամ այսօր շարունակում ենք մեր ուղերձների շարք մարդու ինքնագնահատականի մասին աստված ուզում է որ մենք ընդունենք իր սերը աճենք սիրելու ունակության մեջ եւ կարողանանք ինքներս մեզ տեսնել այնպեսին ինչպեսին նա է մեզ տեսնում Նորածին երեխայի կյանքի առաջին մի քանի ամիսները ուղեկցվում են շրջապատող մարդկանց եւ հատկապես ծնողների մշտական ուշադրությամբ ծնողների դիշերները կարճ են իսկ օրերը հագեցած կաթի շշերով, տակդիրներով եւ երեխայի հանդեպ մշտական հոգատարությամբ երբեմն նորացին երեխաները ուժասպառ ենանում ծնողներին եւ հատկապես մայրիկներին սակայն չեմ կարծում թե որևէ խելամիտ ուստափ միտք ունեցող մայր իր մանկահասակ երեխային ասի եթե գալ խոսքերը ճիշտն ասած այլևս չեմ կարող քեզ խնամել ես օգնելեմ ավելի լավ է ինքդ փորձես լուծել քո խնդիրները գործիր մի քիչ ինքնուրույն լինել գործիր գլուխ անել քո խնդիրներից Իհարկե ոչ։ Եթե մանկահասակ երեխայի հետ նման կերպ խոսող մայր տեսնեք, ով որոշել է այլևս խնդրամք չտանել իր երեխային, ապա հաստատ կարող եք համոզված լինել, որ նման կնոջ հոգեբանության կամ մտքի հետ լուրջ խնդիրներ են առաջացել։ Նորմալ մայրը կամ հայրը համբերում են երեխայի առաջացած բոլոր դժվարություններին, հոգ տանելով եւ խնամելով փոքրիկին։ Չնայած օգնացությանը մայրն ամեն ጊշեր մի քանի անգամ արթնանում է, որբիսի հոգա փոքրիկի սննդի կարիքը եւ փոխի տագդիրները։ Աստծո համար ཐан կու սիրելի զավակ, իսկ աർտյօք պատահական է որ Տեր Հիսուսը մեզ սովորեցնում էր այն մասին, որ մենք հայր ունենք Երկնքում։ Նույն կերպ, մեր հայրն է լսում դժվարությունների մեջ մեր աղաղակը եւ հոգ տանում իր զավակների համար ընթերցենք 34-րդ ծաղմոսի 15-րդ խոսքը դիրոջ աճկերն արթարների վրա են եւ նրա ականջները նրանց աղաղակի ձայնին այս երկրի վրա մոտ 8 միլիարդ մարդ է ապրում Եվ այն ու ամենայնիվ Աստված լսում է բոլոր արթարների աղաղակը եւ անհատապես պատասխանում է նրանց աղոթքերին։ Նրա սերն ավելի խորն է, քան մարդկային ամենավառ Yerevan-ի կարող է պատկերացնել։ Այն կախված չէ որևէ հանգամանքից եւ ընդհանրակա չէ որևէ որև փոփոխության։ Տեր Աստծո կողմից լսված լինելու միակ պայմանը արդարության կանքով ապրելն է։ Մարդիկ կարծում են, թե Տեր Աստուծո խոստումները ինքնաբերաբար գործելու են իրենց կյանքում։ Այո, Աստուծո խոստումները յուրաքանչյուր մարդու համար են, անկամ այն մարդկանց համար, որոնց մյուսները անարժեք ու անարժան են տեսնում։ Աստվածաշունչն ասում է, որ Տեր Աստուծո խոստումներին կարող է արժանանալ յուրաքանչյուր մարդ, եթե միայն բավարարի ծվյալ խոստման պայմաններին։ Եվ ահա վեր նշված խոստման միակ պայմանը՝ արդարության կյանքով ապրելն է իսկ ինչպես է մարդը արդարանում մենք արդարանում ենք Տեր Հիսուս Քրիստոսի շնորհի երբ հավատում ես նրա խոսքերին եւ որոշում ես հնազանդվել նրա կամքին փոխելով քո կյանքը եւ աշխարհի սկզբունքներից ու հաճույքներից շրջվելով դեպի հոգեոր կյանքն ու սրբութիան վայելք դու դառնում ես Տեր Աստուծո զավակ այդ ժամանակ կարող ես վստահ լինել որ աստված երբեք չի հոգնի քո մասին հոգալուց քեզ հետ խոսելուց քեզ հետ քո դժվարությունների միջով անցնելուց եւ քեզ մխիթարելուց նրա սիրառատ հայացքը կհետեւի քեզ քո ողջ կյանքի ընթացքում նա ուրախանա երբ դու ես ուրախանում եւ նա ցավ կզգա երբ դու ես անցնում ցավի ու տառապանքի միջով Իր զավակների կյանքում նա անընդհատ ապացուցում է իր հոգատարությունը, բարությունն ու կարեկցանքը։ Մեր երկնային հայրը երբեք չի ասում՝ հոգնել եմ կամ վերջ խնդիրներից, փորձիր ինքդ գլուխանել քո կյանքի իրավիճակներից նա սիրում է քեզ նա քեզ համար իր ворթուն է զոհել եւ անցկացրել նրան խաչի տարապանքով ու մահով նա ուզում է որ հավատաս Քրիստոսի խոսքերին հնազանդվես նրա ուսուցումներին եւ վայելես աստծո որդի լինելու պատվավոր կոչումը դու երբեք նրան չես ծան្រձածնում նա չի հոգնում քեզնից դու նրա սիրելի զավակնես Հիշիր, որ դու աստուհրաշկնես եւ Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու ես, սիրով եւ աղոթքով, Արման Մանուկյան։